Kibar dikkatsen. Ama kibar. Kibarız. Meğer küçük bir Amuslu çemleç asak bana kalır gırdan badayı. O el bu tüyüne gıba hançı bu. Hança bu ona bini bançı bin. Hayır. Bini bançı bin. Bizden kesem. Bizden. Tutarım bu. Haydi çürlerin öyle. Onun ikincisi. Doktor. Önelik haydi yumbunan. Ne? Ammeni çaydı meta. Ha? Hayır. Gönganın siraganı gibarne. Değil ki kosis var. Gibarın pare gavesi, pare. Karjamanak mı? Urhavarı lusu dem kakarver. Տգիտությունը գիտության դեմ, անցյալ նապարնիի դեմ, հրամայականը սահմանականին դեմ, իսկ հիմա անցան այդ ժամանակները, անոնք անցյալ են, մենք ապարնի, անոնք խավար են, մենք լույս։ Իսկ ինչ է պատմությունը։ Պատմությունը ետևիտ նայել արչևը տեսնել է նշանակում։ Այդ ճանապարհին ճշմարտությունը խոսիլը դժվար է, լսելն ավելի դժվար, իսկ ձայն հասկացնելը ամենեն ավելի դժվար։ Հակոբ Պարունյանին վիճակված էր տեսնել կյանքը ինչպես որ է, և ուղիղ նայել ճշմարտության աչքերի մեջ ու ձախկել իր ապրած միջավայրը, տաղանդի ողջ ուժով ու համարձակ, և այնքան անողոք ու ազնիվ ձիրքով, որ ժամանակի ազգային մեծատուն ջոջերը ոսկիներով չկրցան սանձահարել Պարունյանի գրիչը, որ գործում էր մի միայն իսեր ազգի։ Ով էր Հակոբ Պարունյանը, մի տխուր մարդ, որ ամենատիտաղելի բաներ ներկրում, տխուր, որովհետև սկզբից և այդ նոր էր կյանք մտել հայրը մահացավ, մեծացավ մոր խնամքի ներքո, մեծացավ մի միջավայրում, որտեղ ինքը օտարի պես էր, ծնվել էր Ադրիանապոլսում, Թուրքիայի արևմտյան մասում, հունական մի քաղաք, միջավայրը հույներ, և ինչ պիտի աներ այս մարդը, սովորեց հայկական արշակունյաց վարժարանում, հետո անգամ փորձեց կրթությունը շարունակել հունական մի վարժարանում, խորանալ լեզվի մեջ։ Ըստ ամենայնին նա լեզուներ գիտեր, որովհետև տեղում լեզուների ուսուցումը լավ հիմքերի վրա էր դրված, ֆրանսերեն, իտալերեն, անգամ բուլղարերեն։ Աշխատանքի որոնումների շրջանը եկավ պոլիս, պոլսում մամուլի մեջ ներգրավվեց, դարձավ մեղու, թատրոն, թերթերի խմբագիրը, խմբագիր, թերթ խմբագրել էր, հեշտ բան չէր, բայց դա առիթ էր նաև այդտեղ հրապարակելու իր գործերը։ Աստիճանաբար նրա վիճակը ոչ թե թեթևանում էր, այլ ծանրանում, թեև դեռևս կարողացավ նաև Խիկար անունով մի հանդես հրատարակել, մի քանի տարի կարողացավ հրատարակել, մինչև 1884-ից 88-ը, իսկ 88-ին ընդհանրապես հայ մամուլը հայ թերթ փորձում փակվեց, թուրքական իշխանությունները եղեռնը նաև այսպես էին նախապատրաստում, մամուլ, հայրենիք բառի վերացում, ժողովրդին այսպես մեկուսացում իր ազգային արժեքներից, ամենաուրախ ձեռագրով ամենատխուր մարդը։ Ինչ գրեց Պարունյանը, տեսավ իր միջավայրը, և նրա գրիչը սուր գրիչ էր, և ընդհանրապես ցանկացած իրականության, եթե գրողը ճիշտ աչքով է նայում, այդ իրականությունը առաջին հերթին ծիծաղելի է, ծիծաղելի ամեն ինչ, մարդիկ, պաշտոնյաները, դիրքերը, նրանց խոսքի և գործի տարբերությունը, միջավայրը, բարքերը, Պարունյանը տեսնում էր և այդ տեսածն էլ վերածում էր գրականության։ Ասենք, որ Պարունյանը այն գրական ուղղության հետևորդն էր, որը հենց դա էլ հուշում է, իրապաշտ, ռեալիստ, այսինքն կյանքը պատկերում էր այնպես, ինչպես տեսնում էր։ Նրա ստեղծագործությունը բաժանում ենք մի քանի, այսպես ասած, խմբավորումների, կենցաղային, սոցիալական, քաղաքական, ասում ենք սատիրա։ Այս ասպարեզում Հակոբ Պարունյանը մնաց անհասանելի, շարունակում է Դավիթ Գասպարյանը,
կենցաղային երգիծանքով եթե նա Մոլիերի կողքին է, ապա որպես քաղաքական երգիծաբան բարձր է Մոլիերից։ Սա շատ գրաքննադատներ են ընդգծել։ Նա իսկապես տիրող բարքերի, այսպես ասած, հայ նկարիչը եղավ և իր հերթին ստեղծեց իր ապրած դարաշրջանի դիմանկարը։ Պտույտը Պոլսո թաղերուն մեջ, քաղաքավարության վնասները։ Պտտում է Պոլսի թաղերի մեջ և այդ թաղերի բարքերն է ներկայացնում, այստեղ հարբեցողներն են, այստեղ այսինչներն են, այնտեղ այնիչներն են, Պոլիսն է։ Այնպես ինչպես ասենք, այսօր մեկը Երևանով շրջի և Երևանի թաղերի, այսպես ասած, տեղային հոգեբանությունը ներկայացնի։ Հա, հաջորդը սոցիալական սատիրան է, որը նրա ստեղծագործության լավագույն այսպես էջերն է պարունակում։ Այստեղ են նրա կատակերգությունները, այստեղ են նրա վիպակները, շատ այլ գործեր։ Այս շարքի գործերից հիշենք նրա «Մեծապատիվ մուրացկաններ», «Պաղտասար աղբար» երկերը։ «Պաղտասար աղբարը» կատակերգությունն է։ Շատ լավ գործ է, շատ սրամիտ գործ է։ Հիմա թե ով էր «Պաղտասար աղբարը»՝ շատ հետաքրքրական ծագումնաբանությամբ կարող ենք ներկայացնել «Մեծապատիվ մուրացկաններ» վիպակով։ «Մեծապատիվ մուրացկանների» Աբիսողոմ աղան նույնն է, ինչ «Պաղտասար աղբարը»՝ միայն թե Աբիսողոմը ամուսնացած չէր, իսկ Պաղտասարը ամուսնացած էր, իսկ Աբիսողոմը հեռու էր, գավառից եկել էր Պոլիս աղջիկ ընտրելու, աղջկա ամուսնանալու համար, այսինքն եթե նա ամուսնանար, պիտի այդպես պատահական մեկի հետ ամուսնանար և նույն պատմությունը կրկնվեր։ Ասածս այն է, որ մեծապատիվ մուրացկանները Պաղտասար աղբարի սկիզբն է, այսպես սյուժետային ներքին կապ կա։ Ահա Պարոնյանը իրական ձևով ներկայացրել է այս բանը, այս պատկերը, մեծապատիվ մուրացկանների աշխարհը։ Ցավով պիտի ասեմ, բայց այդ մեծապատիվ մուրացկանների իրական վիճակ այսօր մեր Երևանում էլ կա, այսօր մեր այս ազատ անկախ հայրենիքում մեր ժողովրդի մի զգալի հատվածը մատնված է այդ մեծապատիվ մուրացկանության։ Հակոբ Պարոնյանի գրչի անվրեպ հարվածներին արժանացան մեծահարուստ կոչվող ազգային ջոջերը, Պոլսո թաղերը, օտարացող ապազգային քաղքենի, վերջապես մեծապատիվ կոչվող մուրացկանները, խմբագիր, քահանա, բանաստեղծ, լուսանկարիչ, բժիշկ, ուսուցիչ, փաստաբան, դերասան, բոլոր ասոնք, որ շողոքորթ են, ամեն բան է առաջ։ Իսկապես ողբալու և երգիծելու արժանի իրականություն, որի մեջ ապրում էր Թուրքիո հայությունը, և սա չէր կարող չարձանագրել ամենատես Հակոբ Պարոնյանը, ով պարզապես դիտում էր կյանքը։ Պարոնյանի այս շարքի գործերի մեջ շատ էական է ազգային ջոչեր շարքը, ազգային ջոչեր, սա էլ հարատևության խորհուրդ ունի, այս ազգային ջոչերի այսպես շարունակական ներկայացումով կարող ենք կարասնել մինչև այսօր։ Էի ժամանակ Պոլսի ազգային ջոչերն են, հիշենք խորհրդային շրջանի ազգային ջոչերին, կան հասնենք մեր անկախության տարիների ազգային ջոչերին, բայց ո՞ր է, եթե գոնե 20-ական թվականներին Թեմիրճյանը մի քաշնազարով իմի բերեց ինչ-ինչ կերպարներ, հետագայում ես երգիծանքը լարեց, այս երգիրը դա դժվար է ընդունում, երգիծանք, ծաղր, ծիծաղ։ Այսօր էլ մեր իրականությունը, ես այս կապերը ասում եմ, որպեսի պարզ լինի, որ գրականությունը չի հնանում, գրականության ավանդույթներն ապրում են։ Այսօր էլ մեր իրականությունը լի է ծաղրուցի ծաղով, ազգային դեմքեր, կերպարներ, ազգային ժողովի հերոսներ, դեմքեր և այլն, որոնք կարող են ենթարկվել այսպիսի ազգային ջոչերի մարմնավորման։ Տարբեր դրվագներ են, փոքրիկ հատվածներ, ասենք ամենահայտնի հատվածներից մեկը սա է, ներկայացնում եմ մեկին, անունը տալիս է, ասում է, ինչ է արել, որ պատվական ազգային է, ինչ է արել, որ ասում է, մզգիտ մշինել տված է, հայ մարդը, որ կոչված էր ծառայելու իր ազգին, մզգիտ է կառուցում, ծառայում է Թուրքին։ Այսպես բացահայտում եմ մեկ առ մեկ, անուն առ անուն, սա հերոսություն էր, ապրես մի ժամանակի մեջ և նույն ժամանակի մեջ անուն առ անուն անդրադառնաս մարդկանց, ովքեր ապրում են քո կողքին։ Այստեղ կարող ենք հիշել նաև Հոսհոսի ձեռատետրը, ծիծաղ, մյուս գործերը։ Այս ազգային ջոչերի
ավանդույթը, եթե մեր գրողները կարողանան այսօր շարունակել ազգային ճոճերի, ասենք մեկը, որ եւ համարցակ լինի, եւ հանդուգն լինի, եւ խելոք լինի, եւ տեսնող լինի, այսպես այս ռեալիստական իրապաշտական ճիշտ հայացքն ունենա, անդրադառնա մեր այսօրվա դեմքերից ոմանց, ահա կդառնա Պարոնյանի ազգային ճոճերի շարունակողը։ Մեծությունները միշտ ժամանակի դեմ են, մեծությունները միշտ ժամանակի դեմ են, ոչ մի մեծություն չի ձուլվել իր ժամանակին։ Ինչքան էլ, եթե անգամ մի պահի, մի ակնթարթի, մի ինչ-որ կարճ շրջանի մեջ թվում է, թե դարձել է տվյալ իրականության ձայնափողը, շատ արագ հետո սթափվել է, որովհետև մեծերը արագ սթափվելու, կողմնորոշվելու հատկություն ունեն։ Կարողացավ ստեղծել գործեր, որոնք 2-3 դար շարունակ ժպիտ, ծիծաղ, երկիծանք են պարգևում մարդուն, հանդիսատեսին, ընթերցողին, եւ նրա ստեղծագործությունները իրոք անմահ են։ Ոգու ինչպիսի հզորություն, մտքի ինչպիսի սրություն ուներ Հակոբ Պարոնյանը, որ կարողացավ ստեղծել այդպիսի ստեղծագործություններ, ինչպիսիք են Պտույտը Պոլսո թաղերին մեջ, Պաղտասար աղբարը, այն բարքերը, այն կենցաղը, այն իրական եւ ոչ իրական կերպարները, որ նա ստեղծել է, իրականում ժամանակահատվածն է կարողանում ցույց տալ, լինելով 19-րդ դարի կերպարներ, նրանք այսօր էլ արդիական են, այսօր էլ ժամանակակից են, եւ նա կարողացել է ցույց տալ ազգի ջոչերին, մարդկանց, որոնց թերությունները, սխալները ձաղկելով, մեկնաբանելով ուզեցել է դարձի բերել նրանց։ Պտույտը Պոլսո թաղերին մեջ նրա այդ հուտվածաշարը, որը դարձավ նաև շատ հետաքրքիր թատերական բեմականացում, ուզում է ցույց տալ, որ յուրաքանչյուր թաղ իր քաղքենիությամբ, իր անտարբերությամբ, իր մեծամտությամբ տարբերվում է մյուսից, եւ այստեղ փորձում է գտնել ընդհանրականը, հայկականը, ազգայինը, եւ ուզում է տեսնել այդպիսին, որովհետեւ նրա համար գլխավորը ազգն էր, ժողովուրդն էր եւ ազգային խնդիրներն էին։ Ստեղծագործական կյանքի առաջին փուլում Հակոբ Պարոնյանը զվարճալի կամ ծաղրական հրապարակումներով ժամանակի մամուլում տպագրվող սովորական մի լրագրողի ճանաչում ուներ, իսկ գրական աշխարհ մտավ իբրև թատերագիր, բայց նրան վիճակված չէր բեմադրված տեսնել իր գործերը։ Ասպարեզի գրաքննադատ հոդվածագիրները, հրատարակիչները, Հրանտ Ասատուրը, Արշակ Չոպանյանը կամ ժլատ են եղել իրենց գնահատումների մեջ, կամ էլ քննադատել են նրա թատերգությունը, համարելով բոլորովին անարժեք և զուրկ ինքնուրույնությունից, օրինակ բերելով 2 տիրոջ ծառամը առաջին գործը, հետո գրեց Ատամնաբույժ Նարևելյան, ապա Պաղտասար աղբարը և Շողոքորթը, որը կիսատ մնաց, իսկ վերջին թատերգությունը Պրույգն էր, թեև մեծապատիվ մուրացկանները և քաղաքավարության վնասները նույնպես գրաքննադատները թատերգություն են համարել, միայն թե արձակ։ Հակոբ Պարոնյանը հայ այն բացառիկ գրողներից է, որի ստեղծագործությունը կարող է գնալ համաշխարհային մրցության։ Նրա երկերը վաղուց թարգմանվել են աշխարհի շատ լեզուներով, իսկ Պաղտասար աղբար կատակերգությունը, երբ բեմադրվեց Նյու Յորքում, ամերիկյան առաջատար թերթերը հիացական գրախոսություններ գրեցին Պաղտասար աղբար կատակերգության մասին, իսկ ամերիկացի թատերագետ Ալբերտ Լանկը գրեց Հակոբ Պարոնյանը ոչ միայն հայ ժողովրդինն է, այլև բոլոր երկրներին ու մարդկությանը։ Որն էր այդ սիրո գաղտնիքը, որն էր դրվատանքի խոսքի առիթը ամենից առաջ հայ հանճարի ստեղծագործության համամարդկային բնույթն էր դա։ Կսիրեմ մարդկությունը, բայց ներեցեք անքաղաքավարությանս կապեմ մարդերը,
ոչ թե անոնց չսիրելու համար չեմ սիրեր զինքը, այլ անոնց թերությունքը, մլությունքը տեսնելու համար կատեմ սիրենք։ Սա էր նրա փիլիսոփայությունը, իդեալը, որն էր երկիծանքը, որը ոչ միայն կործանում էր, այլ և կառուցում։ Նա ուզում էր մարդը արածին տեսնել կատարյալ։ Այս գրողը 3 դարերի շարավիղներով, ճարավիղներում 19-րդ, 20 և 21-րդ արդեն վաղուց զբաղեցնում է հայ միտքը։ Նրա մասին գրել են շատերը, գրում են նաև այսօր։ Հակոբ Պարոնյանի նոր ընթերցումները բացահայտում են բազմաթիվ գաղտնիքներ։ Զորօրինակ, վերջին տարիներին Փարիզին ու Պարիան Մատենադարանում պահպանվող արխիվներում հանկարծ հայտնաբերվում են նյութեր, որոնք Պարոնյանին բացում են նոր տեսակետից։ Զորօրինակ, Պտույտ Նոպոլսո թաղերու մեջ ակնարկաշարի նորահայտ տարբերակներ ապացուցում են, որ ես, թուն, նա, Անիկա, դեր անունցած կանոնները պատկանել են նրա կրչին, հետևաբար մի ամբողջ հատոր, պատկառելի հատոր դեռևս սպասում է հրատարակության։ Բանասիրական պրպտումները ցույց են տալիս, որ մի նշանավոր երկիծապատում հին աշխարհին Խաչիկը, նոր աշխարհին Գաբիկը մնում է դեռևս մամուլի էջերում, և նաև մի հետաքրքիր փաստի առջև են կանգնում, ինչպես մի ուրիշ նորահայտ երկիծապատում, որը հայտնաբերեց Գառնիկ Ստեփանյանը, «Լեռը մարգարեին քով չերթան է, մարգարեն կերթա լեռանքով»։ Այնտեղ բանասիրությունը անվանում է այն երկիծավեպ, մինչդեռ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ երկիծավեպ չէ, ավելի շատ դրամատիկական ստեղծագործություն, որտեղ Հակոբ Պարոնյանը գնում է համարձակ փորձարարությունների, իսպար բացակայում է հեղինակային նարատիվը, և գործողությունները զարգանում են բացառապես երկխոսությունների միջոցով։ Ծիծաղելի կթվա այսօր, եթե ասենք, որ Պարոնյանը մանկագիր է, բայց ուսումնասիրությունը դարձավ մի անակնկալ է մատուցում մեզ։ Կարմիր գլխարկ նշանավոր հեքիաթը նա փոխադրել է Շարպերո, Գրիմ եղբայրներ և Հակոբ Պարոնյան, թվում է անհամատեղելի երևույթներ են, բայց նրա թատրոն բարեկամ մանկանց մանկական հանդեսերում մենք տեսնում ենք բոլորովին նոր մշակում։ Սրբագրում է նա ինչ-որտեղ Շարպերոյին, հանում սեռական կոդը, այնուհետև Գրիմ եղբայրներին, և գրում լրիվ մի փոխադրում բոլորովին նոր հեքիաթ, արդեն հայկականացված Կարմիր Վարդուկը, որը ունի դաստիարակչական խոր նշանակություն։ Պարոնյանի փիլիսոփայությունը խոր մարդասիրությունն է դա, էության մեջ խոր մարդասիրությունը, երբ նա գնում է ապամիֆականացման, մերկացնում է արատը, իսկ նա խիզախ մարդ էր, նրանց վախենում էին բոլորը, ինչպես հավաստում է Արշակ Չոպանյանը, Անիկա սարսափելիներու ահավորը, անորոշ ցուցնելու համար կսեին Արփիարյանն անգամ կվախնա անկից։ Զարմանալի բան է, տխուր երկիծաբանը, որ կյանքում ուշադիր լսող էր, դիտող, քչախոս, սիրում էր արևելյան երաժշտություն, տխուր մեղեդիներ, և ինչպես հավաստում են ժամանակակիցները, կանոն էր նվագում։ Պոլիսը թույլ տված էր, որ մեծ էտիրնեցին անոթի ապրի, պոլսոհայությունը անոթութեն է մերցուտ ձայն, ցավով գրում է Հրաչ Զարդարյանը։ Ծագումով ակնեցի Ադրիանապոլսում ծնված մեծ հայը ստիպված եղավ հաշվապահ անգամ դեղագործ աշխատել զանազան գրասենյակներում, այնինչ նա կոչված էր և ամեն բան է առաջ կուզեր մարդկանց վրա տիրապետող բոլոր մոլությունները ապաքինել։ Այդ ճանապարհին թատրոնը Հակոբ Պարոնյանի համար բարոյականության հզոր դպրոց էր։ Նա երազում էր ծաղկեցնել ազգային թատրոնը, ազգային կյանքը արտացոլող թատերգություններով, ժողովրդի վարքն ու բարքը ուղղելու համար, ազգային վերքերը քիչ մալ թատերաբեմերու վրա մատնանիշ ընելու փափագով,
Նրա հրճվանքը սահման չուներ, երբ 1861 թվականին Պոլսում բացվեց առաջին հայկական թատրոնը, որին ներկա էր և խոսքով հանդես եկավ Միքայել Նալբանդյանը։ Հենց այդ ժամանակ Պարոնյանը, տեսնելով Սիրանուշի խաղը, ողջունեց նրա մուտքը, արձանագրելով. «Քիչ ժամանակեն խմբի մեջ ավելի բարձր տեղ պիտի բռնե»։ Այսօր ընթերցողի սեղանի վրա է 10 հատորյակը, ուր գրեթե բացառված է ոչ երկիծական որևէ էջ, բայց եւ այնպես այդ էջը կա։ Դա մեղու երկիծաթերթի առաջնորդողն է, որը բանասիրությանը հայտնի է ողբանունով։ Երկիծաբանը ցավով խոստովանում է, որ մեղվի չվաճառված օրինակները ինքը ստիպված տարել ու վաճառել է նպարավաճառին, իսկ արվեստի երկերը նրա համար սրբություններ էին և անդարմանալի ցավ է եղել դա գրողի համար։ Ահա ինչ է գրում. «Երթակ բարյավ զավկներս, երթակ բարյավ, գիտեք թե ինչ ցավեր քաշեցի ցեզի համար. Կինմը ամենեն շատը տարին անգամ մը կերկնի, բայց ես ամեն քիշեր, ամեն ցերեկ երկնեցա և ձեզի լույս տեսցի, կսիրեմս ձեզ, հայրմը եմ»։ Պոլիսը վատ հիշողություն ունի։ Պատմական դժբախտ հանգամանքների բերումով կորսվեց Հակոբ Պարոնյանի շիրիմը։ Ի վերջո հրանդասատուրի խոստացված ընդարձակ կենսագրությունը լույս չտեսավ։ Դժբախտ էր այդ տեսակետից Պարոնյանը։ Անգամ մահն իսկ անբախտության առիթմը եղավ Պարոնյանի համար, պիտի գրեր Փարիզում լույս տեսնող արևմուտք թերթը նրա մահից հետո, ինչու, որովհետև եւ 1891 թվականին մայիսի 27-ին վաղճանվեց մեծ երգիծաբանը, եւ հայ մամուլը հազիվ էր հասցրել նկարագրել նրա կյանքի վերջին պահերը, գրել ինչ որ հուշեր, հանկարծ մեկ շաբաթ հետո հունիս 3-ին վաղճանվեց նաեւ Պետրոս Ադամյանը։ Բեմի հսկայի մահը եկավ և կարծես երկրորդ անգամ մերցրեց Պարոնյանին։ Զարմանալի բան, ամիսներ, անգամ տարիներ շարունակ Պարոնյանի մասին ոչ մի տող չգրվեց, բոլորը կենտրոնացած էին Պետրոս Ադամյանի վրա, անձի, ստեղծագործության, այդ բեմական արվեստի վրա։ Եվ հետագայում շատ դժվար եղավ ուսումնասիրողների համար մամուլի տարբեր անկյուններում ծվարած ինչ-որ պատարիքներ, հուշեր, առանցին բեկորներ գտնելու, վերականգնել Պարոնյանի ամբողջ էությունը, մարդկային հարաբերությունները։ Դժբախտ էր ընտանիքում այս մարդը, ամուսնացել էր բավական ուշ, ուներ երկու զավակներ, իր մահից հետո, իսկ նա 48-ը դեռ չէր բոլորել, մեկ տարի հետո վախճանվում է կինը, Սաթենիկ էդ Մեկչյանը, և երեխաները, Աշոտ Պարոնյանն ու Զաբելը, մնում են աշխարհից հավերին դեմ հանդիման։ Հայ մամուլը աղմուկ է բարձրացնում, խնդրում, որ որդեգրեն Պարոնյանի զավակներին, բայց տիրում է քարլ լռություն։ Ռեթեոս Բերբերյանը վերցնում է Աշոտ Պարոնյանին իր մասնավոր դպրոց, Մեսբուրյանը Զաբելին, բայց նրանք էլ են ունենում դժբախտ կյանք։ Զաբելը ծաղի քազակում վախճանվում է թոքախտից, իդեպ այդ թոքախտը բույն էր տրված դրանց ընտանիքում, Պարոնյանը, Պարոնյանի կինը, աղջիկը, իսկ տղան թեև ապրեց երկար, բայց այդպես էլ չամուսնացավ։ Համեստ անձնավորություն է, ինչպես պատմում են ժամանակակիցները։ Նա մեծահողությունների գնով Պիմեն Զարդարյանից գնում է հոր ձեռագրերը, երկու տերով ծառամը, կատակերգության ձեռագիրը, և հանձնում Եղիշե Չարենցին է ուղարկում, Հայաստան է ուղարկում, այսօր շատ քիչ բան ունենք այդ ձեռագրերից։ Հետագայում նա, երբ վախճանվեց, այլևս ոչ մի բան, սերունդը չկա Հակոբ Պարոնյանի, բայց նրա ստեղծագործությունը լավագույն հուշարձանն է, չէր տառապում կեղծ համեստությամբ, գիտեր, որ հանճար է, ինչպես բոլոր մեծերը։ Այդպես էր նաև Պարոնյանը, գրելով՝ «Դու չկրցար հաղթելս իս, ով մա, իմ մասին դեռ կխոսեն, կպատմեն»։
Շապտան փոր օրեն ասֆալտ թուտում է։ Այո, պարոն, օրա ցույցում է։ Երեք քիշեր ուրեին ուր գործված էր, որ ծագը մտած էին։ Երեք քիշեր գործված չէին, ծագնալ մտած չէին։ Թադրոն մտած էին։ Զարմանալի անպատմելի մի կենսագրություն ունի այս հրաշք թատրոնը։ Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնը։ Մեր ժողովուրդը ընդհանրապես տարօրինակ ժողովուրդ է, զարմանալի, հոգևորի ժողովուրդ է, ինչ էլ լինի, ինչպես էլ լինի, առաջնային ու հոգևորն է։ Ուրեմն պատկերացրեք, թատրոնն է ստեղծում երկրի կառավարությունը այն տարիներին, երբ արդեն գերմանական ինքնաթիռները մերթ-մերթ ռմբակոծում էին նույնիսկ Թբիլիսին, արդեն Երևանում ինչ-որ չափով խուճապ կար նույնիսկ։ Որը դուք պատկերացրեք, երբ անհայտ է պատերազմի ավարտը, անգարց այդ օրերին Երևան քաղաքում ծնվում է ծիծաղի թատրոնը։ Եվ Մերցեն Ավետիք Իսահակյանը ասում է, այո, դա ծնվեց, որպեսզի մենք նաև ծիծաղի զենքով հաղթենք թշնամուն։ Եվ ահա այդ թատրոնը արդեն 75 տարի է, այ իմ ձեռքում է հիմա արվեստաբան Սերգեյ Արաքելյանի գիրքը, հրաշալի գիրքը, սա գիրք չի, սա տարեգրություն է, սա պարզապես նամակ է սերունդներին, թե ովքեր են շենացրել այս թատրոնը։ Զարմանալի է, 17 տարի կառուցվում էր թատրոնի նոր շենքը։ Թատրոնը ստիպված էր լինում խաղալ մեկ երկաթուղայինների ակումբում, մեկ վերև կանազի ակումբում, մեկ մոտակա գյուղերը, իսկ ընդհանրապես Հայաստան աշխարհի գրեթե բոլոր քաղաքներում եւ բոլոր գյուղաքաղաքներում, որտեղ իհարկե բեմեր կային, եղել է մեր թատրոնը։ Եվ զարմանալին ի՞նչն է, որտեղ ուզում ես խաղա, միևնույնն է, հանդիսատեսը քեզ գտնում էր։ Գիտեին, թե Կարպ Խաչվանկյանը որտեղ է խաղում այսօր կամ վաղը։ Ինձ համար դպրոց է եղել այս թատրոնը։ Եվ հիմա ես ինձ երջանիկ եմ զգում, որ ես այս թատրոնում եմ։ Իմ կարծիքով առանցքային դերակատարում ունի այս թատրոնի կայացման մեջ Հզոր Վարդան Աճեմյանը։ Յուրաքանչյուր ներկայացումը մի ռումբի պես պայթում էր։ Նրա բեմադրությունները նույն Ադամ Նաբուժ Նարևելյան հրաշալի Թաթիկ Սարյանի հետ, Հակոբ Պարոնյանը մեր ամենապահանջված դրամատուրգներից էր, ամենապահանջված, եւ այդպիսի թատրոն չկա Հայաստանում, բնական է, Հայաստանից դուրս ես նկատի ունեմ եւ Արցախը եւ Թբիլիսին, որտեղ խաղացել են Հակոբ Պարոնյանը, մասնավորապես իհարկե Ադամ Նաբուժ Նարևելյան գործը։ Նրա մասին երաժշտություն է գրվել, մեր հրաշալի Փայլուն, մեր Արտեմի Այվազյանը, որից հետո իհարկե նաև հրաշալի իր տեսակի մեջ Ռոբերտ Ամիրխանյանը, անդրադարձել է իր երաժշտությամբ նաև Նարեկ Դուրյանը, որի բեմադրությունը մենք խաղացել ենք նաև Փարիզում։ Այսինքն Պարոնյանը սնել է շատ թատրոնների, երկար, երկար, եւ պիտի ասել, որ մեծ հաջողությամբ։ Հիմա թատրոնը արդեն բոլորեց իր 75-ամյակը, սա հսկայական տարիք է, արդեն լուրջ տարիք է, եւ պատահական չի, որ մեր Հովելյանի օրը նաեւ ներկա էր նաեւ Հանրապետության նախագահը, պարոն Սերժ Սարգսյանը, եւ ուրախություն բոլորիս, ինքը բարձրացավ բեմ, ինքը ողջունեց։ Ես տեսնում եմ այս թատրոնի ապագան։ Ես տեսնում եմ, որ պիտի գան, հիմա էլ գալիս են երիտասարդ դերասան դերասանուհիներ, որ մենք ամիջապես ընդունում ենք նրանց եւ թող զարմանալի չթվա, ամիջապես գլխավոր դերեր ենք տալիս։ Հետո ես փորձում եմ նաեւ Վարդան Նիկիտիչի
քայլերը վերհիշել եւ ինչ որ չափով օգտվել դրանից։ Այսինքն մենք երկչախմբից ենք վերցնում դերասաններ, դերասանուհիներ, որ մասնակցեն մեր ներկայացումներին։ Նու ժամանակին գիտեք եւ ընդհուպ մինչեւ Մելինե Համամջանն է եղել մեր երկչախմբում, որը հետո դարձավ արդեն մեր աստղերից մեկը։ Թատրոնը հավատարիմ է իր սկզբունքին, հավատարիմ է իր դավանանքին եւ աշխատում է այնպես անել, որ քայլի կյանքի հետ եւ օգտակար լինի մարդկանց։ Ակոբ Պարոնյանը դարձավ հայ երգիծաբանության հիմնադիրը եւ այդ երգիծանքը ինչ որտեղ նաեւ սատիրայի վերածած նա փորձեց դրանով գրթել եւ դասերակել սերունդին։ Նրա աշխատությունները դարձել են մեր թատրոնների մեծագույն գործերը եւ որոնք կարծում եմ անմահ են։ Ինչքան որ կապրի մարդկությունը, ինչքան որ կապրի հայությունը, այնքան արդիական, ժամանակակից եւ էական են Հակոբ Պարոնյանի գործերը։ Հայոց շատ մեծերի նման անապահով ապրեց նրա ընտանիքը։ Տխուր եղավ Հակոբ Պարոնյանի կյանքը եւ վաղճանը։ Ջորոմ դամբանականներից հետո Օրթագյուղում անտեսվեց անգամ նրա շիրմաթումբը, թվում է մոռացվեց, սակայն հավերժացավ Հակոբ Պարոնյան դրամատուրգը, մտածողը, փիլիսոփան, պայծառատեսը։ Պիտի հալածվիմ, պիտի ծեծվիմ, վնաս չունի, Սոկրատալ հալածվեցավ, ապագա սերունդը պիտի անմահացնե իմ անունս։ Այսպես խոսեց հայ երգիծաբանության աստվածը, խիզախ մահապարտ Հակոբ Պարոնյանը, ով պիեսներ էր գրում Հենրիկ Հովանիսյանի դիտարկումով, չունենալով պատվիրատու, չտեսնելով բեմադրողին ու խաղացողին։ Հակոբ Պարոնյանը լրագրողի օթյակից ընդամենը հետևում էր պոլսահայ միջավայրին, տեսնելով անվերջանալի մի ներկայացում, կյանքի թատրոնը։